Հանրապետական Թուրքիայի ստորագրած առաջին միջազգային պայմանագիրը Լոզանինն է, որով պարտավորվում է հոգատար վերաբերվել ազգային փոքրամասնությունների աղոթատեղիներին, գերեզմաններին ու հոգևոր այլ արժեքների։ Թուրքիան առ այսօր կոպտորեն խախտում է միջազգային պարտավորությունները։ Հանրապետական Թուրքիայի գոյության ողջ ընթացքում հայկական հուշարձանները հանդիսացել են որպես թիրախ, բարի բուն իմաստով, ուղղակի եւ անուղղակի իմաստով։ Թիրախ որպես ոչնչացման առարկա, այսինքն դրանով ամրագրելու հայոց ցեղասպանության վերջնական արդյունքը եւ իսպար վերացնել որևէ հիշողություն, որևէ վկայություն հայերի գոյության մասին հանրապետական Թուրքիայի տարածքում։ Հուշարձանների ոչնչացումից մինչև լեզվի, տեղանունների, բուսական ու կենդանական աշխարհի անվանումների փոփոխություն, թուրքական վարչակազմերը փոխվում են, յուրացման քաղաքականությունը մնում է նույնը։ Մշակութային ցեղասպանություն խորագրով գիտաժողովի կազմակերպիչները գտնում են, որ եկել է ժամանակը, որպեսզի զգայական դաշտից մոտեցումը փոխվի գործնականի։ Այն ժողովուրդը և նրա կրտսեր եղբայրը, որ իրականացրել են մեր ցեղասպանությունը, շարունակում են իրականացնել մշակութային ցեղասպանությունը նաև ակտիվ յուրացման միջոցով։ Ընդ որում, այդ ակտիվ յուրացումը չի ընդանում միայն հայկական մշակույթի նկատմամբ։ Գիտաժողովի նպատակն է պատրաստել համապարփակ փաթեթ հայկական մշակույթի ոչնչացման փաստերի վերաբերյալ ու ներկայացնել համապատասխանատյանների։ Թեպետ իրավաբան Վլադիմիր Վարդանյանը նշում է, որ մշակութային ցեղասպանություն հասկացությունը միջազգային փաստաթղթերում ամրագրելուց ժամանակակից միջազգային իրավունքը խուսափում է, սակայն դա դատապարտվում է այլ միջոցներով, ասենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի շրջանակներում ընդունված կոնվենցիաներով եւ այլն։ Նաեւ եղել են նախադեպեր, երբ պատժվել են մշակութային արժեքներ ոչնչացնողները։ Որքանով ժողովուրդը համարում է կրոնական հոգևոր արժեքները կարևոր, այդքանով այդ ժողովուրդը ավելի է հպարտանում իր երկրով։ Թուրքական քաղաքականության պրոտոկոլներ կամ պրոտոկոլներից դուրս այս ամբողջ գործընթացի մեջ նրանք փորձում են պարակտել, կտրել Հայաստանը Սփյուռքից, որտեղ եթե ես գիտեմ, որ գաղութները ավանդապաշտության օջախներ են, պահպանողական ազգի հոգևոր կերտվածքը պահպանող օջախներ են, վստահ եղեք, որ թուրքական հետախուզությունն էլ դա գիտի։ Թուրքական լուծը մեծանեց Քերբյուզանդիայի քրիստոնյաների համար, Բերդիաևի խոսքը մեջբերում է Վահան Հովանիսյանը։ Նա նկատում է, որ այդ անեծքը անհետևանք չի անցել, այսօրվա անմշակույթ վիճակը դրա հետևանքն է, նաև այն, որ դադարել ենք հավատալ, որ մշակույթը կարող է պաշտպանիչ դեր ունենալ։ Մինչդեռ նրա համոզմամբ հայկական մշակույթը առավել անխաթար պահպանվել է Սփյուռքի հայ գաղթօջախներում, և Հայաստանի Հանրապետությունը դա գիտակցելով ու շեշտադրելով կարող է մշակութային եղեռնի շարունակությունից փրկել ժողովրդին։ Աննա Բալյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։